Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողներն ականատես են լինում իսկական փոթորիկի։ Անգելինան վերջապես գիտի, թե ինչու է Հենրին իրենից հեռու պահում ու, բնականաբար, առաջին քայլը, որ անում է, շտապում է Միքայելի մոտ, որպեսզի ստանա իրեն հուզող հարցերի պատասխանները, թե ինչու տարիներ առաջ Միքայելն իրեն մենակ է թողել։ Իհարկե, նա հասկանում է, որ Միքայելն իր հայրն է, բայց դեռ չգիտի, թե Միքայելն ինչքան ավելի վատ մարդ է, քան ինքը կարծում է։ Հատկապես վերջին խոսքերը հեռուստադիտողներին ուղղակի հունից հանում են, երբ նա ասում է, որ ցանկանում է, որ Միքայելը մեռնի, չնայած մինչև այժմ որևէ մեկի մահը չի ցանկացել։ Բնականաբար, Անգելինայի սրտում խառնվել է ամեն ինչ, հոգին տակնուվրա է եղել։ Միայն Հենրիի բաժանումը չէ պատճառը, որ նա այդպես է ասում Միքայելին, այլ թե ինչու, իբրև թե հայր լինելով, նրան հանձնել է ուրիշ ընտանիք։ Բայց դեռ Անգելինան գոնե կեսն էլ չգիտի, թե ինչ հրեշ է թաքնված իրականում Միքայելի դիմակի հետևում, քանի որ Միքայելն այնքան ստորությունների է ընդունակ, որ կարողացել է Աննայի երեխային ուղղակի վերցնել ու տալ ուրիշ ընտանիքի, իսկ շատ շուտով Միքայելը միևնույն է պետք է պատասխան տա բոլոր իր արածների համար։ Հեռուստադիտողները գեղեցիկ են համարում Սոսի ու Աննայի սերը, գտնում, որ նրանք պետք է միասին լինեն, բայց այդքան էլ հեշտ չէ, չէ՞ որ նրանք ապրում են իրենց ընտանիքներում։ Ճիշտ է, այդ ընտանիքներն այնքան էլ ամուր հիմքերի վրա չեն, բայց միևնույն է նրանք ունեն երեխաներ, չէ՞ որ նրանց երեխաներն արդեն մեծ են ու հավանաբար նրանց չեն ներելու։ Բայց ինչպես ասում են, Դիանա Գրիգորյանի սերիալներում ամեն ինչ հնարավոր է ու հավանաբար Միքայելի արածներն իմանալուց հետո Աննան կորոշի կյանքը շարունակել Սոսի հետ, բայց մյուս կողմում էլ նրա քույրն է, ամեն դեպքում չեմ կարծում, որ Աննան քրոջ նման կվարվի ու կխլի քրոջ ամուսնուն, բայց ամեն դեպքում զարգացումները դեռ առջևում են։ Մենք դեռ նկարահանման ենք։ Արդեն ժամը 9:30 րոպե, բայց մենք առավոտից այստեղ ենք, նկարահանումներ ենք անում։ Դեռ չենք վերջացրել, բայց այս հատվածը մի հատ տեսեք ինչքան սիրուն է։ Սևանի ձայնը, խշշոցը, հետևում Սևանն է ու այս հատվածը շատ սիրուն է։ Իսկ մեր նկարահանումները անցնելու է այս պահին այնտեղ։ Խարույկ ենք վառելու, խարույկի շուրջ գոնե կտաքանանք։ Դու հասկացիր մի պարզ բան, որ չկա իսկապես վերջաբան պատմությանը այս մեր ու բախտից մի նվեր մենք ստացել ենք մեծ սեր։ Երբ դու չկաս, իմ օրերն են դատարկ անոր։ Ավարտեցինք մեր այսօրվա նկարահանումը։ Հուսով եմ չեմ ձանձրացրել ձեզ իմ այսօրվա սթորիներով, չնայած ուշ եմ տեղադրելու, որովհետև ամբողջ օրը այստեղ ենք եղել ու ամբողջ օրը նկարահանվել ենք, չեմ հասցրել, բայց հուսով եմ կհավանեք մեր չարչարանքը։ Մերսի, մերսի, որ մեզ հետ եք։ Բաց մեր կողքի դուռը, ոնց կուզես։ But it feels so empty without me. So come on, dip, come on your lips, jump back, jiggle a hip, no time for me. So everybody, just follow me. We need a little controversy, 'cause it feels so empty without me. I said this looks like a job for me. So everybody, no controversy, 'cause it feels so empty without me. I know that you got a job, Miss Cheney, but you Մեզ մի ծովելա, դե ասա սիրուն աղջիկ ասա, միտքդ հասկանա, մի թող սիրուն խեթանա։ Դե արի սիրուն աղջիկ արի, որ ծանոթ մեզ մի ծովելա։ Մենք դեռ չենք վերջացրել մեր նկարահանումները, մեզ մոծակները ուտում են։ Կրակի գլխավոր պատասխանատուն ես եմ։ Իրականում հաճելի է, որովհետև ի սկզբանե ցուրտ էր, որ եկել ենք ու մրսել ենք մինչև վերջ։ Վազում եմ նկարահանման, հասնում եմ արդեն TV, էլի ուշացած եմ հասնում։ Ու այսօր ձեզ համար ունենք լավ նկարահանումներ, Սպասեք հետաքրքիր լավ սերիաների։ Գնում ենք Սևան այսօր նկարահանման։ Սիրուն կադրեր ունենք նկարելու ամբողջ օրը։ Այսօր նկարելու ենք, որ դուք հետո վայելեք։ Լավ օր բոլորին։ Բարի օր, բարի օր բոլորին, բարի օր, Ռոզի ջան։ Իհարկե, շատ են, ինձ էլ են հղում այդ հարցը շատ։ Դեռ երկար եք վայելելու մինչև տարվա վերջ։ Իսկ Հենրին ու Անգելինան այսօր, ի դեպ, շատ հետաքրքիր սերիա է ձեզ սպասվում։ Վերջապես Անգելինան իմանում է, որ Հենրին իր եղբայրն է։ Ես գիտեմ, որ դուք շատ եք զայրանալու այս իրականությունից, բայց ամեն դեպքում սա ֆիլմ է, պիտի զինվեք համբերությամբ, որպեսզի հետո պտուղներն առավել հաճույքով վայելեք։ Այնպես որ այսօր բոլորին բարի դիտում, շատ շատ հետաքրքիր սերիաներ են ձեզ սպասվում։ Իհարկե, վերջին զանգի յուրաքանչյուր սերիա է լարված ու հետաքրքիր, բայց առաջիկա սերիաները, մասնավորապես հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր, Նկարահանման ենք, այսօր լավ նկարահանում ա, սենց ամբողջ սաստավով ենք էլի, հենց որ սպասեք։ Հազար տարի ա իրար հետ չենք նկարվել, կարոտը շատ շատ։ Հանդես կրակայրիչ։